Քաղաքական վերլուծաբան Սարո Սարոյանը այսօր լրագրողների հետ հանդիպմանը մտավախություն է հայտնել, որ կարող է սկսվել երրորդ համաշխարհային պատերազմ։ Նա համոզված է, որ եթե Ռուսաստանը ռազմական ուժեր կիրառի Ուկրաինայում, ապա դա անպատասխան չի մնա աշխարհի մյուս գերտերությունների կողմից։ Նոր միջուկային պատերազմի ինչ նախադուրը բացում Ռուսաստանը, եթե մտածում ես, թե պետք է սրա դեմը առնել, ապա ստացվում է իսկապես ռազմական ուժ պիտի կիրառվի, եւ պետությունները, հատկապես երբ որ Ամերիկայի Միացյալ Նահանգները եւ Մեծ Բրիտանիան այդպիսի հիաշխիք էին վերցրել, իրենք ըստ էության պարտավոր են պատերազմական գործողությունների մեջ մտնել։